Ուղիղ 125 տարի առաջ, 1897 թվականին, Կարս քաղաքի բնակիչ Աբգարաղայի Անտաշ քարով շինված տան վրա աստղի չափ։ Իդեմս Եղիշե Սողոմոնյանի, հետագայում բանաստեղծ Չարենցի, հայոց բազմադարյան քաղաքացիական ամենապայծառ աստղերից մեկի։ Եղիշե Չարենցը հայ քաղաքացիական նորագույն շրջանի սկզբնավորողն է։ Եղիշե Չարենցի կյանքի ժամանակը, որ համանգապ հարազատ ժողովրդի ողբերգական իրադարձություններով պայմանավորեց եւ ուղենշեց նրա ամբողջ ստեղծագործության բովանդակությունը։ Չարենցի հայրենասիրական եւ մարդասիրական ոգին արտահայտվել է նրա բարձրարժեք պոեզիայում, որն իր փիլիսոփայական խորությամբ ու գեղարվեստական արժեքով նորհուն էր բացում հայ քաղաքականության մեջ։ Ոգիս կապի դիրաբիրիթոսում սրբացած կրի, այն որ չի եղել, որ պետք է լինի մանկական սրտում, հոսում է որպես լուսավոր գինի հոգու կապույտում։ Լուսամփոփի պես աչքիկ, աստվածամոր աչքերով, Հոգատավոր թափանցի մարմինի պես երազի, կապույտ աղջիկ, ակաթի ու կաթի պես հոգեթով, լուսամփոփի պես աղջիկ։ Չարենցյան հոբելյանական տարվա արդիվ Գյումրու դրամատիկական թատրոնում կայացավ տոնական համերգ, նվիրված Եղիշե Չարենցի 125-ամյակին։ Անվանի եւ սիրված դերասաններ Հայաստանի ժողովրդական արտիստ Արթուր Ուտմազյանի, Հայաստանի վաստակավոր արտիստներ Բաբկեն Չոբանյանի, Սամսոն Ստեփանյանի, Սամվել Թոպալյանի, Մղիտար Ավետիսյանի կողմից ներկայացվեցին Չարենցի նամակներն ու պոեզիան։ Համերգին հնչեցին հայ դասական կոմպոզիտորների սիրված ստեղծագործություններ Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի մատուցմամբ։ Ձեր հակիտ աչքերը բի, ես այսօր կուզեմ երգել որպես մի անհայտ բլի, արդյոք որ վարպետը մեզ հորինելը դեմքը ձեր, արդյոք որ ոգին տվեց ձեր դեմքին։ Չարենցյան պոեզիան Գյումրու դրամատիկականում ունկնդրելու և ակնդրելու համար ներկա էին Շիրակի մարզպետ Նազելի Բաղդասարյանը, կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարի տեղակալ Արայիկ Խզմալյանը, մարզային իշխանության ներկայացուցիչներ, արվեստագետներ, մտավորականներ և այլ հյուրեր։ Չարենցն իր ապրած հրոսական կյանքով եւ բազմախորուն ստեղծագործությամբ հաստատեց հանրահայտ մի ճշմարտություն։ Մեծ ժամանակները մեծ անհատներ են ծնում։ Նա իր բանաստեղծություններով դարձավ իր ժամանակի արժանի բանաստեղծ քաղաքացի։ Եղիշե Չարենցը լավ հասկանալով, որ արվեստի աղբյուրը ժողովուրդն է, խորապես ծնվեց ժողովրդական հզոր զանգվածներին եւ դարձավ նրա ազնիվ կրվի եւ իրավունքի ջատակովը։ Պատահական չէ, որ Չարենցն ինքն իր մասին ասել է. «Ես եկել եմ դարերից ու գնում եմ հաղթական»։ Լուսինե Պողոսյան, Արագ Գիրովյան, այսօր։